55 Հայկ Իշխանյան, Հենրիկ Նալբանդյանը տալիս է հանդիպման մեկնարկ, նազդարարող Սուլիչը, եզրերում Վոլոդիա Սամսոնյան համար 22, Անկինը միավորունի 7-րդն է, Վանը 8 միավորով 8-րդն է, ԲԿՄ-ն 7 միավորով, եթե օնլայն հաշվում ենք այս պահին միավորները, վերջին 9-րդ տեղում է, խաղից դուրս վիճակ չկար, Պոբուլիչի մոտ, հիմա գրոհում է, վտանգավոր է, և գոլ! 60 է խաղի հաշիվը Արարատը և դե Սերժ Դեպլեն վնասվածք է ստացել, գոլը հեղինակելու այդ մեկտեղ Դեպլեն արված է ստացել, կարծես ծնկին, հիմա գալարվում է խոտածածքին, 7-րդ րոպե Դմիտրի Պոբուլիչը դառնում է գոլային փոխանցման հեղինակ, հիմա կրկնապատկերը, եթե ավելի արմար դիրքից տեսնենք, Մալաքյանի փոխանցումը, Պոբուլիչը գեղեցիկ տվեց գնդակը Սերժ Դեպլեն, իսկ Դեպլեն ուղարկեց հեռավորանքյունը գնդակը ու դառնում է այս խաղի առաջին գոլի հեղինակը, Սերժ Դեպլեն իր 11-րդ գոլն է խփում ընթացիկ մրցաշրջանում և այս պահին ընդամենը 1 գնդակով է հետ մնում առաջնության լավագույն Ռմբարկու Մայլսոն Լիմայ։ Նորից Իվան Դիա շարունակում է վնասվածքից ապակինվել Մարկո Պրլևիչ և նրա բացակայության պայմաններում ավելի մեծ փորձ է ավակում Հովհաննես Նազարյանը, Էդգար Մալաքյան, այդ փոխանցում արված և Արման Ներսեսյանը փրկում է։ Պետյանն է աջի եզրով շարժվում դեպի կենտրոն, Ապետյան վտանգավոր կարող է ստացվել Աղբալյան, շարունակվում է ԲԿՄ-ի գրող Գրենիկ Պետրոսյան արված և գնդակը չի հայտնվում դարպասում։ Փոխանցում է տրվում Ստուգանային հրապարակ, շրջադարձ արված էր սա, փոխանցում ստացվեց Աղբալյան դեպի Ստուգանային հրապարակի կենտրոն, վտանգավոր է եւս մեկ արված։ Ստում է գնդակը նորից ԲԿՄ-ն, վտանգավոր կարող է ստացվել, Դեպլեն միայնակ է արվածում է և Ներսեսյանը ոտքով է հեռացնում, Մարկարյան շատ լավ գործեց, Մարկարյանը Ստուգանային հրապարակում է, պետ փոխանցում Մալաքյանն է ավելացնում, բայց արվածը բարձր կարող է ստացվել, Ժիրար Մարկարյան, Մալաքյան պտտվեց, Էդգար Մալաքյանը արվածում է և Ուխանցում, բրավոն է արվացում և վտանգավոր է, Նազարյան, Դեպլե, Սահալիու, լավ փոխանցում էր դեպի Ստուգանային հրապարակի կենտրոն, բայց Արման Ներսեսյանը ճիշտ ժամանակում, երեք խաղացովից բաղկացած պատե կառուցել Արման Ներսեսյանը, Ալիուն է արվացում, բարձր է ստացվում, այս կորցնում են գնդակը նաև Արարատի խաղացողները, Միքայել Միրզոյան, փոխանցում աջեզր, արված է հետևում և գոլ, Դանիել Աղբալյանը հավասարեցնում է աշիվը 70-րդ րոպեին հեռահար կրակոցով, Սերժ ԲԿՄ-ն կրակում է ու վերականգնում աշվի հավասարությունը, Միրզոյանի փոխանցումը դեպի Աղբալյանը, միգուցե այս հարվածը անսպասելի էր նաև Երմակովի համար, պտտվեց Աղբալյանը ու դրեց գնդակը հեռավոր անկյունում, այսպիսի շարունակությունը հիմա Վարդան Բիչախչյանը պետք է դիմի հայաստանի խաղացողների օգնությանը, կարծում եմ, ԲԿՄ-ն հիմա կարող է փորձել ակագրոհի անցնել և տեսնում եք հիմա ինչ վտանգավոր կարող է ստացվել, Գրիգորյան 2-1-ի դիմաց, փոխանցում Գրենիկ Պետրոսյան հարված և Երմակովը փրկում է, ինչ հնարավորություն է կորցնում ԲԿՄ-ն, կեսը բավականին բարձր մակարդակով են անցկացնում հյուրերը, Բուլիչ հրվից արված ու Արման Ներսեսյան, Մկոյան, խանցում դեպի Սահալիուն, լավ փոխանցում ստացվեց, շատ լավ փոխանցում է, վտանգավոր է Հակոբյան և փրկում է Ներսեսյանը, Թադաշ դուրս գալուց անաջող է գործում Հովհաննես Նազարյանը, Միքայել Միրզոյան խաղից դուրս վիճակում է Գրենիկ Պետրոսյանը, Ռազմիկ Հակոբյան բարձրից փոխանցում Ստուգանային հրապարակ, Ալիու արված, վտանգավոր է, շանրադարձել եղավ ու Սիլուե, Իսահ Ալիու երկար փոխանցում դեպի Ռազմիկ Հակոբյանը, կստանան դեպի ծաղկեզրում Հակոբյանը, տավ Ստուգանային հրապարակ փոխանցում արված և Ներսեսյան եւս մեկ արված և գոլ, Արարատը կարծես թե խաղավերջում հաղթանակ է գործում, բայց սա դեռ վերջը չէ, Դմիտրի Պոբուլիչ հանդիպման 84-րդ րոպեին տանտերերը
առաջին անցնում աշմեշտ Միտրիե Պոպուլիչին։ Խփած գոլի շնորհիվ առաջին դրվագում Արման Նարսիսյանը կարողացավ կրկնել իր թիմին։ Հիմա կրկնապատկերը տեսնենք, Ռազմիկ Հակոբյանը սուր փոխանցում կատարեց, Սիլոյն արվացեց, փրկեց Ներսես